Հայաստանի քաղաքացու հետ պետք է դուքով խոսել։ Ձեր շանսերը ինչպես է գնահատում։ Փտրում եմ, մի խանգարեք էլի։ Ինչ ես ասում։ Սիրակի մարզում ձեր շանսերը ինչպես է գնահատում։ Սովորաբար ընդիմամիջ տեղնացուներին են տեղ տալիս մեր մարզում։ Ես չգիտեմ սովորաբար ինչ է գանում, բայց ես մի Շիրակի մարզում սատարում եմ ունեցել ու հիմա էլ վստահ եմ, որ ունենալու եմ։ Շանսը որն է, իմ շանսը 100-ից 90 խփեմ, 80-70 թե 60, էտա։ Ինչքան ուզես այնքան խփենք։ Հիմա երեխա եկել ես, լաց ես լինում, ես փոնը խանգարում ես, որ ինչ անես։ Այս ժողովրդին պետք է սիրել։ Եթե դու ժողովրդին չես սիրում, ուզում ես ժողովուրդը քեզ սիրի, դու չես կարող լուրջ մարդ լինել։ De toute façon, c'est notre jardin, hein. On fait ce qu'on veut ici, notre autre jardin. De toute façon, c'est notre jardin, hein. On fait ce qu'on veut ici, notre jardin d'armée ici.